որպես 10-րդ ժողովինակագաստացել եք Վահե Գրիգորյանի նամակը, ի՞նչ բովանդակության է այդ նամակը եւ արդյոք կարծում եք, որ իսկապես ճգնաժամային իրավիճակ է համանդրական դատարանում։ Ես ստացել եմ նամակը եւ պատրաստվում եմ անկեղծ ասած այդ նամակը ուղղել բոլոր մյուս 131 պատգամավորներին։ Կարծում եմ, որ քննարկման մեծ նյութ կա եւ առիթ կա, իսկապես անորոշություն ակնհայտորեն կա։ Ես չեմ վարանի ասել նաեւ ըստ ամենայնի գուցե նաեւ ճգնաժամի մասին կարելի է խոսել, եւ պետք է հասկանանք, որ իրականում շատ կարեւոր բանի մասին ենք խոսում, խոսում ենք Հայաստանի Հանրապետության իրավական անվտանգության մասին։ Հետևապես այստեղ բոլոր ես ողջունում եմ նախ բոլոր մարմիններին ու արգել եւ լայն քննարկման է հրավիրել, որովհետեւ այսպիսի ճգնաժամերի ժողովուրդները եւ երկրները դուրս են գալիս լայն քննարկումների եւ համախոհության, որքան հնարավոր է լայն կոնսենսուսի ճանապարհով, եւ հիմա բոլոր այդ մարդիկ, ովքեր որ մասնակցում են ժամանակական դատանի կազմությանը, պետք է լուրջ դիսկուրս ունենան, քննարկում ունենան, որպեսզի հասկանանք ի վերջո ոնց ենք դուրս գալիս սրանից։ Հիմա մի կողմից ես առաջ անցնելով գուցե նաև կանխելով որոշ հարցեր, պիտի ասեմ, որ եղան մեկնաբանություններ, որ Վահե Գրիգորյանը անում է ժամանակության չափազանց տարածի մեկնաբանություն, եւ պետք է կարևորել միշտ որպես կանոն օրենքի ոգին ավելի քան տարը։ Հիմա մյուս կողմից էլ, նույնիսկ եթե համարենք, որ այս դիտարկումը տեղին է, իրավացի է, հիմնավոր է, պետք է այնուամենայնիվ ընդունենք, չէ՞, որ կա հասարակության անվստահություն սահմանադրական դատարանի նկատմամբ, եւ դա նոր չի, եւ դա հեղափոխությունից հետո չի, դա եղել է տասնամյակներ շարունակ, եւ մարդիկ նաեւ հարցեր են բարձրացնում Հրայր Թովմասյանի ընտրության հետ կապված, եւ նաեւ նրա հետ կապված, որ ընդունել ենք այդ սահմանադրությունով նորմեր, կարգավորումներ, որոնք պիտի փաստորեն ուժի մեջ մտնեն ոչ թե 18-ին, ոչ թե 19-ին, այդ 15-ի ընդունած համալսարանը, այլ ասենք որոշ դեպքերում 2035-ին, 2037-ին նոր կլինի անդամների ընտրություն, այստեղ էլ ողջախոհության հարց է ցակում, այդ ինչպես եղավ, որ համալսարանը կընդունու եւ այսքան տարի հետո այն որոշ բաներ ուժի մեջ, մի խոսքով կա անվստահությունը, կա այս նորմերի հարցը։ Այո, հիմա ես ինչ եյ ուզում, սա ամփոփեմ միտքը, ուզում եմ ասել, մի կողմից կա տարածի մեկնաբանություն, որը խոսել է դարձում այդ ամբողջը, մի կողմից, եթե մյուս կողմից ընդունենք, որ սա նույնիսկ տարածի է, ըստ էության բովանդակային հարցեր էլ կան համանդրական դատային ուղված, եւ սրանք լուրջ հարցեր են, հասարակություն իր այն մարմնին, որը կոչված է վերջնական բոլոր ինստիտուտների միջև վեճեր լուսի եւ տա վերջնական վճիռներ, հաստուն էս մարմնի նկատմամբ հասարակական վստահություն չկա, այսինքն ակնհայտ է, որ ունենք խնդիր անկախ մեկնաբանությունից, եւ հիբաներից եք ավարտեմ, հա, եւ պիտի մենք բոլորս այս խնդրի հանգեցալությամբ զբաղվենք։ 3 տարբերակ եք մատնանշում, որտեղ ծավալներ նամակա, ես քան հիշում եմ Վահե Գրիգորյանը, մի տարբեր, այո, ես պիտի փոխանցեմ բավականին ծավալու նամակի մասին է խոսքը։ Այ նույն հարցը եմ ասում, չեմ կարող ամբողջ մեջ բերել, որովհետև շատ ծավալուն փաստաթղթի մասին է խոսքը։ Կարծում եմ նույնիսկ ճիշտ կլինի Վահե Գրիգորյանը հանրայնացնի իր այս նամակը, որովհետև բավական ծավալով հասցեալի է ուված։ Փաստարկելով եւ հիմնավորելով ճգնաժամի գույությունը, եթե ես մի քիչ պայմանական ասեմ, Վահե Գրիգորյանը ըստ էության 3 լուծման տարբերակ է տեսնում, տարբեր, մենք սկսած այսպես բան սպեկտր ասեմ, հա, արկա իրավիճակի ամրագրումից որպես նորմալ մինչև փոփոխությունների այս կամեն չափ, հիմա սահմանության փոփոխությունների, չէ, հանգուցալուծման այս կամեն չափ, հա, տարբերակներ, ազգային ժողովը ընտրում է սահմանադրական դատանի դատավորներին, հա, դատավոր ոչ թե անդամ, դատավոր ոչ թե անդամ, ես նորից եմ ասում, այո, մենք, այո, սահմանադրական դատանի դատավոր ենք մենք ընտրում, դա 15 թվից ի վեր ազգային ժողովը ընտրում է։ Հիմա լուծենք, դուք ինձ հարցնում եք, ինչ են լինելու։ Ես չեմ կարող ասել, ես քիչ առաջ ասեցի, որ բավականին մեծ ավարտեմ, էլի ժողովրդպես չի կարելի, երբ որ ես խոսում եմ, խնդրեմ թողեք նախադասությունը ավարտեմ։ 3 տարբերակներ չեմ ներկայացնելու, ես ասեցի սպեկտրը, արկա իրավիճակի ամրագրումից մինչև մեծ կամ միջին տրապմաչափի, այսպես ասած, փոփոխությունների բան, հա,
ֆիքսում, ամրագրում։ Հիմա ես չեմ կարող ասել ինչա լինելու դատավոր, ինչա լինելու անդամ, ես կարող եմ ասել, որ արձանագրենք, որ կա անորոշություն, կարծում եմ ստեղ բոլորը համամիտ են, առնվազն ասենք, այդ նա որ բոլորը անորոշություն, եւ մենք կարիք ունենք ինչպես հայն լայն հասարակության շրջանում, այնպես էլ հատկապես մասնավորապես դատարանի կազմությանը մասնակցող մարմինների շրջանակներում դատավորական ժողով, արդյունքն ազգային ժողով նա եւ նախագահ, հա, այս մարմինների եւ այդ մարմինների ներկայացուցիչների շրջանում լայն քննարկումը, որպեսզի հարցնանք մեր երկիրը շրջանից ոչ շատ դուրս գալու։ Այս համատեքստում ձեր մասնավոր, շատ մասնավոր հարցին ինչ են լինելու անդամները, կարող եք պատասխանել, պարոն Միրզոյան, այդ քննարկումը նաք տեխնաց առաջադրի, որովհետեւ ըստ Վահե Գրիգորյանի հիմնավորման այս բանի համատրակը գնալ հարցնել կարող է հարավոր տեխնացուներ ա։ Ես նույնս եմ գտնում։ Չէ, եթե գնանք դատաբանով, կանխավարկածով, եթե ֆիքսում ենք, որ դատավորները դատավոր են, անդամները դատավոր չեն, ըստ այդմ ունենք երկու դատավոր, ապա բոլմանները դա մերթը այնպես է, որ սկսած կառավարությունից, բայց 7 հոգու մասին ա, չէ՞, տարբերությունը, ասիկա։ Հա 7 կն։ 7։ Կտեսնենք։ Հիմա նայեք, սկսվում է կառավարությունից, բայց եթե այդ ճանապարհով են գնում, բոլորն էլ միանգամից մասնակցություն պիտի բերեն, որտեղ պիտի արագ։ Եթե կառավարությունը, չէ, եթե կառավարությունը առաջադրում է, հետո այն մյուսի հերթնա, չէ, հետո այն մյուսի հերթնա։ Կառավարությունը 3 անդամի իրավունք ունի, առաջադրեց արդեն խորհուրդ։ Ահա, բայց այդքան է ողջունելի ճանապարհը։ Կառավարությունը 3 դատավոր տեխնացու առաջադրի, 5 մարտից 5 դատավոր ունենանք, ասենք բարական, չէ, ես խոսում եմ լայն կոնսենսուսի ճանապարհով ճգնաժամի հաղթարման մասին։ Կարծում եմ, որ ձեր առաջարկած տարբերակը մի քիչ ավելի այսպես ուժային եւ լայն ընդունելություն չի կարող գտնել, կարծում եմ։ Ես այդ տարբերակին կողմնակից չեմ։ Ցան բոլոր մարմինները, որոնք այդ նամակը ստացել են, չնայած ճիշտ որ ասենք, մինչև այդ նամ դատանի կազմությանը մասնակցող, հա, 4 ստացվում է, մորաստ արդեն էս հարցը ինչ էր ասում, ժողով եւ ցան կարող են եւ արդեն սկսված լինել, սկսած Վահե Գրիգորյանի երթնակալության պահից, հա, հիմա բայց նաեւ առից կա արդեն պաշտոնապես նամակ ստացել։ Ես պարտավորված եմ համարում ինձ ուղղել այս նամակը մնացյալ 131 պատգամավորներին, որովհետև դա ազգային ժողովի նաև մասնակցություն, ազգային ժողովը ազգային ժողովի նախագահը չի, ոչ թե ֆրակցիաները, նա 132 պատգամավոր։ Ստացվում է, որ մեկ իրավաբանը այսպես օրակարգ է թելադրում, եւ նաեւ տեսակետներ կան, որ իշխանությունը պարզապես խնդիր է դրել համալրական դատարանում իշխանությունը զավթելու, յուրացնելու, զավթելու, ուզուրպացնելու։ 138%-ով համաձայն չեմ ձեզ ձևակերպումների հետ։ Այդպես չի ստացվում։ Ձևակերպումները չեն։ Չգիտեմ ումնեն այդ ձևակերպումների հետ 138, իսկ այս բան արդեն 139.5%-ով համաձայն չեմ։ Ես կարծում եմ, որ ճգնաժամը առկա է անկախ նրանից այդ նամակը կլիներ թե չէ, թե այդ հայտարարությունը կլիներ թե չէ, եւ ի վերջո այս տարբեր քաղաքական գործիչներ, հասարակական իրավաբաններ, տնտեսագետներ ժամանակի այս կամ այն կտրվածքում ինչ-որ հարցեր են բարձրացնում, որոնք գրավում են հասարակության ուշադրությունը կամ ֆիքսում են արդեն իսկ եղած, բայց ոչ այդ չնկատված ինչ-որ ճգնաժամ, դա նորմալ է։ Դուք նաժամ ինչպես է արտահայտում։ Միջերջը Քոչյանի հետ կապված ճանապարհական դատանի հետ հայտարարությունը հայտնի, որը օգտեր եւ կարողացան դիմել վերակնելու։ Այսինքն ըստ էության ծառայություն ամենից իշխանության կողմից ամուսնական չի տվել։ Ձեր համար ինչպես է այդ ամստամ։ Նայեք, գիտեք որ ձեր ձևակերպման մեջ շատ հետաքրքիր մի վիճակ ախտորոշելու բանալիկա։ Եվ դա ինչու՞ է։ Ուրեմն խնդիրը ոչ թե իշխանությունների կողմից վստահելի լինել, չլինել նա, դա շատ նեղ է։ Խնդիրը մեր պետականության մասին է։ Մենք որպես հանրույթ ձևավորել ենք պետություն, ձևավորել ենք առանձին ինստիտուտներ եւ բոլորին օժտել ենք այս կամ այն լիազորություններով, հա։ Հիմա այդ ամենակարևորը այդ ինստիտուտներից երևի կամ ամենակարևորներից մեկի նկատմամբ չկա հասարակական վստահություն։ Եվ այդ ինստիտուտը տարիներ շարունակ եղել է, չգիտեմ, ինչ որ հարցերը պարտակող, լողոզող, այստեղ մեկեք դուրս ենք փողոց հարցում անենք, կպարզենք վստահության աստիճանը այդ մամի նկատմամբ։ Սա ճգնաժամ է։ Անկախ նրանից օրվա իշխանությունների քիմքին ով է հաճելի, ով չի հաճելի, այդպես չի, այդ պրիզմայով չի պետք նայել այդ հարցին։ Բայց ո՞նց խնդիր է դրված փոխել Հրայր Թովմասյանին նախագահի պաշտոնում։ Հրայր Թովմասյանին փոխելու խնդիր դրված
տեսականորեն լինել չի կարող, որովհետև որևէ մեկը, լինի դա ազգային ժողովը, լինի դա հանրապետության նախագահը, լինի դա կառավարությունը, վարչապետը կամ այս կամ այն կուսակցությունը, այդպիսի խնդրի, այդպիսի իրավասություն լիազորությունով ոչտված չի։ Պարոն Յորսոյան, այս իրավիճակում, այսինքն Հրաչ Թոմասյանը չպետք է որոշում ներկայացնի, մինչև որ ՍԴ-ում իրավիճակը հանգուցալուծվի։ Գիտեք, այս հանգուցալուծման մեջ մեծ ավանդ պետք է ունենան բոլորը։ Եվ այդ թվում, եւ ես նույնիսկ ասեի առաջին հերթին Հրաչ Թոմասյանը, այստեղ իր ունեցած ավանդը իսկապես կարող է անգնահատելի լինել, եւ ես մեծ հույս ունեմ եւ ակնկալիք ունեմ, որ պարոն Թոմասյանը իր ծանրակշիռ խոսքը կասի դեպի հանգուցալուծում։ Այսինքն իր լրացումը չի լրացնում այս իրավիճակում, այն օգերում։ Ես չեմ հասցնում նույնիսկ լրացուցին հետ, ես վստահ չեմ լուրը թե լուրը չի, չգիտեմ, չէ՞ թե վելը ինչու դիրքորոշում է հայտնել։ Ըստ ամենայնի ոչ, որովհետև Հրաչ Թոմասյանի անձով չի պայմանավորված ճգնաժամը, ես խոսում եմ ինստիտուտի նկատմամբ եղած վստահության, այդ ինստիտուտուն տարիներ շարունակ ներգրաված մարդկանց մասին, այդ թվում նաև, որոնք ակնհայտորեն ավելին են քան մեկ հոգին, եւ այդ մեկ հոգին Թովմասյանը վստահ բան։ Պարոն Միրզոյան, տեղեկություններ տարածվեցին, որ Սասուն Միքայելյանը պատրաստվում է մանդատը վայր դնել մի փոքր ավելի կոշտ ձևակերպումներով իհարկե։ Սասուն Միքայելյանի վերաբերյալ մանդատը վայր դնելու ինչ տեղեկություններ ունեք եւ իր հետ ԳՊ-ում ինչպիսի հարաբերություններ ունեք։ Ժորժ ջան, դուք լուր եք գցում, գրում եք ըստ մեր աղբյուրների, հետո գալիս եք այդ լուրի մասին մեզնից մեկնաբանություն եք ուզում, հետո ասում եք տեղեկություններ, չէ, ներություն, տեղեկություններ ունենք, որ Սասուն Միքայելյանը պատրաստվում է դնել մանդատը, իսկ ով ունի այդպիսի տեղեկություն, մամուլումով հղումանելովում, ես այդպիսի որևէ տեղեկություն չունեմ։ Անձամբ ձեր հարաբերությունները պարոն Միքայելյանի, իմ հարաբերությունները, ես եւս սրվել եմ, իմ եւ Սասուն Միքայելյանի չկա այդպիսի բան, չկա այդպիսի բան։ Բայց իհարկե, ժողովուրդ, նայեք, ժողովուրդ, չեղավ։ Իսկ հարցրել եք ինչու՞ չի։ Մի վարկյան։ Չէ, դուք եք մավարտյան սпасել։ Դուք հարց տվեցիք արդեն։ Ակնհայտ է, որ չի կարելի։ Ինքը չի տալա նորա եկել։ Հիմա ես ուզում եմ ասել, որ ես երբեք չեմ պատրաստվում, չեմ արել նման բան եւ ապագայում էլ չեմ պատրաստվում որևէ ձևով լղոզել, պարտակել հարցեր։ Այո, ակնհայտ է, որ Սասուն Միքայելյանը չի գալիս նստել։ Ինչու՞ չգիտեմ։ Բախում եղելա, ոչ։ Իմ հարաբերությունները սրված են, ոչ։ Պատրաստվում եմ մանդատը դնել թե չէ, բացարձակապես ես զրո տեղեկություն ունեմ այդ մասին։ Կամ համաժողովին չի։ Չէ, եթե ով մի օր բանից չեկավ, ասեմ, կարող է բա մանդատդ ուզում ես դնես։ Համաժողովին բոյկոտ էին ինչ։ Ինչ բոյկոտ։ Ելույթը բոյկոտեցին, ցուցադրաբար դուրս եկան։ Բացարձակապես դա բոյկոտ չէ, բացարձակապես, ընդ որում, եթե շատ ու շատ իր լինեք, այսպես տարբեր բաներ կան, չէ՞, մտերմության աստիճաններ կան։ Դուք կտեսնեք, որ դահլիճից այդ բանից դուրս եկողների մեջ բազմաթիվ են այն մարդիկ, ում հետ անձնապես Սասուն Միքայելյանը մոտ է, եւ ախր նա ամենավար երևակայության դեպքում անգամ շատ դժվար է ճանաչելով այդ մարդկանց փոխհարաբերությունը, սա մեկնաբանել որպես բոյկոտ։ Մարդիկ շատ կենցաղային է երբեմն անիշտ լինում, մարդիկ երկար ժամանակ նստած լսել էին եւ գուցե դուրս եկան ծխելու, էլ եմ ասում, դա հարգանքի բացակայություն չէ եւ բոյկոտ, որ հաստատ չէ։ Դուք Ռուսաստանի դեսպանին բավականին կոշտ արձականացիք։ Ես չի ասի թե կոշտ։ Հետո ԱԳՆ-ն հրավիրվեց հիմա, դարձել շարունակում է դեսպանի ինտենսիվորեն հանդիպել անգամ սահմանադրական դատարանի նախագահին։ Դուք ինչպես եք գնահատում, հնարավոր է երկրորդ զգուշացումը պիտի լինի դեսպանի չփախվել։ Ձեր տեղը ես կհարձակվեի եսպես, իմ տպավորությամբ կոշտ արձականացիք, որովհետև ես չեմ կարծում, թե իմ արձագանքը կոշտ էր, բավականին գործընկերային, այո, բայց դա նորմալ է, դա բավական, հա։ Եվ ես կարծում եմ, ես ասել եմ, ավելի եմ կրկնում, որ որևէ երկրի դեսպան իրավունք ունի անընդհատ հանդիպումներ անել քաղաքական, հասարակական, դաշտի ողջ սպեկտրի տարբեր ներկայացուցիչների հետ, նորմալ process է։ Ամեն դեպքում միջավայրը չէ, չէ, ես ելի եմ կրկնում, ախր կարծում եմ, որ երբեմն ինչ-որ հարցեր սպառիչ պատասխան են ստանում, բայց հետո ստիպված են գնում նորից անդրադառնալ, պիտի կրկնեմ, փորձեմ կրկնել այն մեջ այն ձևակերպումը, որ այն ժամանակ եմ արել։ Ես համարում եմ, որ մարդը ու մասին խոսքն է ոչ թե սովորական քաղաքական գործի չէ, իսկ այո, քաղաքական գործի չէ, ոչ թե սովորական քաղաքական գործի չէ, այլ մարդ, որի նկատմամբ
ամենածանր մեղադրանքներից մեկն է առաջադրված եւ հիմա ինքը անցնում է շատ կոնկրետ քրեական գործով։ Այս պարագայում որևէ երկրի հանդիպումները, շփումները, գուցե կոնսուլտացիաները կարող են ինչ որ պահի մեկնաբանվել իբրև ոչ պատշաճ կամ ոչ հարիր, եւ այս կոնտեքստում, որպեսզի խուսափենք հետագա մեկնաբանությունից, ես ասել եմ, որ չեմ ողջունում դեսպանի այս հանդիպումը, եւ կրկնում եմ, եթե ձեզ պետքա մի հատ էլ այդպեսի նյութ գրել, մի հավաստում եմ, որ չեմ ողջունել։ Ներուսն Արցախում կանալի կտրությունների վերաբերյալ 2020 թվականի իշխանությունը ինչ դիրքորոշում ունի եւ արդյոք ունի իր տեխնացում, թե ոչ, որտեղ անդադ էս հարցադրումը արվում է եւ նաեւ կադրային քաղաքականության պատասխանը ակնհայտ է, չէ՞, Հայաստանի Հանրապետության իշխանությունները չեն կարող ունենալ իրենց տեխնացում Արցախի Հանրապետության նախագահի ընտրարշավում։ Ուղղակի չեն կարող, այդպիսի իրավունք չունեն։ Կարող են սատարել։ Ոչ է սատարելու իրավունք ունեն, դա կլինի միջամտություն այլ երկրի գործերի։ Պարոն Միրզոյան, վերջերս կայացավ անվտանգության խորհրդի նիստ կառավարության ղեկավարի գլխավորությամբ եւ վարչապետը խոսեց լարվածության մթնոլորտի ավելացման մասին, դուք եք եկել ներկայ նիստին, ասաց ոչ միայն չի թոթափվի, այլև ավելի է սրվել մթնոլորտը, ինչ նկատի ուներ ասելով, որ սրվել է, որ հատվածում է սրացումներ ձնագրվել։ Խնդրում եմ պարտադրել։ Ակնհայտ չի։ Մենք բարդ տարածաշրջանում ենք ապրում։ Ներքինի մասին։ Ներքինի մասին էր խոսում։ Ես ուրիշ կերպ եմ անցալ, լավ չեմ հիշում։ Հա, չէ, ոչ չէ։ Պարոն Միրզա Ռուբերովինյանը դեպի ենթադրում եմ, որ այո, ես այդպես եմ անցալ։ Լավ, գուցե սխալվեմ, շատ լավ չեմ հիշում այն հատվածը, որը դուք հղում եք անում։ Ռուբեն Ռուբինյանը դեմ էր քվյարկել ԵԽԽՎ-ում Ռուսաստանի դեմ։ Բայց կարծեմ պարզաբանեց, որ տեխնիկական հարցեր եղել եւ քննիկներ, այսինքն այլ կերպ են կարողել գործընկեր երկրի կողմից եւ նման տեխնիկական խնդիրները չեն կարող ասես ավելի այսպես այլ խնդիրների արժե բանել։ Տեսեք, դուք եթե հետևում եք ազգային ժողովի նիստերին, քվեարկություններին կամ այդ գրահերթագրումներին, գիտեք, որ շատ հաճախ մարդկանց մոտ հակառակ է գրանցվում քվեարկությունը։ Հիմա պարոն Ռուբինյանը ասել է, որ տեխնիկական խնդիր է եղել։ Մի վարկյան, այսօր ջան, մարդը ասել է, հայտարարել է, որ տեխնիկական խնդիր է եղել։ Հիմա չհավատալ այս պնդմանը, ես որևէ հիմք չեմ տեսնում, եթե Հայաստանի Հանրապետության պատվիրակության ղեկավարը որոշեր դեմ քվեարկել կամ կողմ, հա, ինքը կարող է ասել, ես դեմ եմ քվեարկել կամ կողմ։ Դուք տեսնում եք, որ այդ տեխնիկական խնդրին զուգահեռ ինքը ճշգրտում արել, արձանագրել են, որ հակառակ քվեարկություն, եւ հիմա կկա ինքն էլ կպատասխանի, բայց դատելով իր սոցիալական ցանցերում հրապարակած լուսանկարներից իմ մոտ տպավորությունն է, որ մեր ռուսաստանցի գործընկերները վատ տպավորություն չեն ստացել եւ գուցե անձամբ տեսել են, որ տեխնիկական խնդիր է։ Ես գիտեմ, որ պարոն Ռուբինյանի հետ մեր այդ գործընկերները առանց այդ էլ ջերմ հարաբերություններ ունեին, ինչպես շատերս, ինչպես ավարտվել կոնկրետ այդ երեկոն, չգիտեմ, Լուսինե։ Պարոն Իգիցյան, ի՞նչ չմասնակցեց։ Դե, ավելի մանրամասն տեղեկություն չունեմ։ Հասկանական դատանի վերջին հարցը սա խնդրում։ Ուղղակի հասկանանք, էլի տեսեք 20-ամյա դատանի անձամները, օրինակ Գյուլումյանը մեզ այդ զրույցում մեկ օր առաջ պնդում էր, որ ինքը ոչ մի հիմք չունի հրաժարական տալու եւ ճգնաժամ չկա։ Հիմա փաստորեն հիմա դուք որ ասում եք կա հանգուցալուծում, լիցման 3 տարբերակ։ Չէ, ես չեմ ասում կա, ես ասում եմ Վահե Գրիգորյանը կարծում է, որ կա 3 տարբերակ։ Ես գուցե 7 տեսնեմ։ Մեկը ՍՏ անդամների հրաժարականն է, օրինակ ինչպես եղավ Մոլդովայում, այդտեղ էլ ճգնաժամ էր եւ այդպես հանգուցալուծվեց։ Կարծում եմ, որ մեծ հաշվով տեսականորեն կարող է լինի այդպիսի մի տարբերակ նաեւ քննարկվի։ Ով առաջադրի։ Գիտեք, բավականին խորն է խնդիրը, այսպես ոտքի վրա շատ արագ է հարցին պատասխանելու, անկեղծ ասած իմ գրասենյակում նաև իմ ես եւ իմ խորհրդականները, օգնականները մի քիչ հիմա այս օրերին փորձում ենք ավելի խորքային ուսումնասիրություն անել, կդժվարանամ այս բանը մեկ բառով պատասխանել։ Առաջիկայում շնորհակալություն։ Ինչպես է լինելու այդ քննարկումը։